Հորա Ռոստոմյան, ես Հակոբ Ռոստոմյանի հայրն եմ, 44-օրյա պատերազմ զոհված Մարտակերտում։ Այսօր ապրիլի 2-ն է եւ 16 թվականի ապրիլյան պատերազմը սկսվելու օրն է։ Եվ չէի կարող չգայի նաեւ այն բոլոր հերոսներին, ովքեր իրենց կյանքը զոհեցին ապրիլյան քարոզիայի ժամանակ։ Այդ առումով մենք ամեն օր ենք երաբլուրում որդուս մոտ, բայց այսօր պարտադիր եկա, որ բոլորին մեր հարգանքի տուրքը մատուցենք։ Իսկ Արմենակ Ուրֆանյան որդուս հետ միասին գումարտակում էին ծառայում, երկուսն էլ սպային, մոտերիմ ընկերներ էին, որդիս այդ ժամանակ արդեն զորացրվել էր։ Բայց 44-օրյա պատերազմը էլի գնաց այն նույն դիրքերը, որտեղ որ ինքը 5 տարի ծառայել էր եւ նաև այնտեղ որտեղ որ զոհվել արմենակը, նաև այդ պոստերին մայնքը եղել, ինքը այնտեղ ապահ է։ Երևի բան երկնային կյանքում ընկերները իրար գտան, բայց մենակ արմենակի հետ կապված չէ, այլ ընդհանրապես բոլոր մեր հերոսներ, ովքեր իրենց կյանքը դրեցին հանուն հայրենիքի, մենք պարտավոր ենք մշտական իրենց հիշելու, մեծարելու, և նաև կուզենամ, որ երիտասարդ սերունդը ավելի շատ լինեն այստեղ, որ դաստիարակվեն իրենց ոգով, իրենց կաջակցություններով, այն ինչ որ արել է Արմենակը, արել է Ռոբերտ Ադամը, Սասունը, Սասունին էլ անձամբ ճանաչում էին, որդիներիս հետ միասին ընկերություն էին իրենք արել։ Այս առումով այսօր այստեղ եմ, որ հարգանքի տուրք մատուցենք։ Քարոզիա պատերազմում զոհվածին ծառայողների մահը այսպես ցնցել էր հանրությանը եւ նրանց հերոսական պայքարի մասին էր խոսվում։ 44-օրյա ժամանակ եւս հերոսներ ունենք շատ, բայց հիմա նաեւ իշխանության կողմից խոսվում է հերոսների մասին, երիտասարդ զոհերի մասին, ժամկետային զինծառայողների մասին, բայց խոսվում է, որ նաեւ այս 44-օրյա պատերազմում դասալիքներն են շատ եղել եւ 3 Նիկոլ Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը նշում էր 11,000 դասալիքի մասին և նաև ներկայացնում էր, որ պարտության պատճառը նաև նրանք են, այդ դասալիքներն են, և ասում էր, որ ես գնացել եմ ինքս իմ օրինակով ցույց եմ տվելու, պետք է դուրս գային պայքարելու, բայց շատ տղամարդիկ դուրս չէին գալիս պայքարելու։ Դուք ինչ կասեք, այդ օրերին խոսել եք ձեր տղայի հետ, ինչ էր պատմում, արդյոք դասալիքներ կային թե ոչ, և արդյոք պատերազմի պարտությունը եղել է դասալիքները։ Եթե ամեն ինչը փորձում են խեղաթյուրեն, նույն Աննան ուզում է խեղաթյուրի իրենց վրայից մաքրեն մեղքը, որ իրանք են պատճառը 5,000 տղաների զոհվելու և նաև Արցախի տարածքները կորցնելու, և այսօր էլ Հայաստանի ինքնիշխան տարածքը ամեն օր թիզարթիս զիջելու համար իրենք են մեղավոր։ Եթե ինքը փորձում է մյուսներին դասալիք անի, առաջինը թող ինքը մտածի, ոնց հարյուրավոր տղաներ զոհելով իր դասալիք տղային փախցրեց, բերեց։ Առաջի դասալիքը ինքն է իր տղայի հետ միասին, որ ուրիշի երեխեքի կյանքի գնով իր երեխային փախցրեց, բերեց։ Եվ երկրորդ, երկրի ղեկավարի և երկրի ղեկավարի կնոջ խոսք չէ, երբ որ ասում է գերխեղտը հրաման տվեց, որ կամ կոչով դիմեց, որպեսզի կամավորներ։ Պետություն ենք մենք, բանակ ունենք ստեղծած, թող մոբին ճիշտ կազմակերպեին, իրանք նախորդ գիտեին, որ պատերազմ է, երբ որ մոբին հավաքած լիներ, վարշանքները արված լիներ, և առաջերտին պետք է մոբը գնար, ոչ թե գյուղապետերը 60-ից 70 տարի, կամ որ գնացել էին, քանի հոգու ունեին սաղավարտ տվե, քանի հոգու են զրահաբաշկոն տվե, ոչ զենք ունեին, ոչ բան, ունեին ամեն ինչը, չէին տալի, բոլորը թողեցին թշնամուն դիտմամբ, Հադրութի զինապահեստը, նույն Ջաբրայելի զինապահեստը, բոլորը թողեցին թուրքերին զենքերով, այն որ հիմա Ալևը հպարտանում է, 2 միլիարդի զենքը թողեցին, իրանք ստեղ չտվեցին, որ տղաները կռվեն, հիմա ուզում են խոսեն դասալուկության մասին։ Այն 5-րդ շարասյունը, որ ասեց Նիկոլը, շատ ճիշտ ասեց, հենց իրանք են, երեկյանն ապացեց, որ իրանք են, ինչ է նշանակում, կամավոր երկու չընթարլու աղջիկը պիտի գնան կռիվանեն, բայց մոբը չհավաքեն, իրանք ինչով էին կռիվանելու, բունկերներում բարյական աջակցություն ցույց տալով, տենց են կռվել։ Այնպես որ այն ինչը, որ դասալուկությունը հիմա ուզում է փորձելի ցեցքցի,
որ իրավրեց այդ ամեն ինչը Մաքսի եւ ասում է, որ սիմվոլները չեն կրվել, դասալիքներ են երաբլուրն է, չեն կրվել, իրանց նման հազարավոր տղաներ, որ այսօր վիրավոր են եւ խնդիրներ ունեն։ Եվ այդ ամեն ինչը, երբ որ դասալքության մասին են խոսում, առաջինը թող իրենց պատգամավորներից ո՞ր մեկը գնաց։ Իրանց պատգամավորի տղաներից ո՞ր մեկը գնաց, նախարարներից իրանց ո՞ր մեկը գնաց։ Այսինքն իրանք դասալքությունը խրախուսել են իրանցով, հիմա ուսում են մեղքը բարձեն մյուսների վրա, չի լինի, իրանք մեկը այդ արունը իրանց վրա է և ոչ միայն իրանց վրա, այլ իրանց ամբողջ թիմի վրա է, որ տղաներին տարանք օտորեցին, իսկ տղաների մեծ մասը կրվի ժամանակ իմացել է, որ իրանք դավաճանված են, բայց չեն փախել, մնացել են և մինչև վերջ կրվել են, շատերը զանգել են տուն և ասել են, որ ծախված է պատերազմը, բայց էլի մնացել կրիվ են արել, այնպես որ իրանց դասալոգությունը թող մյուսների վրա չբարձեն։